Ոչ, իհարկե, խոսքը դրա մասին չէ, ասածը այն է, որ մենք ուշադրությամբ լսեցինք իրենց ասածը եւ պատասխանը եղավ ըստ էության բովանդակային եւ հանգամանալից, այլ ոչ թե պարզապես դե մենք այդպես ենք մտածում կամ մենք այդպես ենք որոշել, փորձ եղավ բացատրելու, պարզաբանելու, թե ինչու ենք այդպես մտածում, դրա մասին է խոսքը։ Ես կարծում եմ, որ Էդմոն Մարուկյանը չպիտի որոշի ինչպիսին պետք է լինի Նիկոլ Փաշինյանը, ամեն քաղաքական գործիչ, ամեն պետական գործիչ ինքն է որոշում ինչպիսին պետք է լինի, եւ լավ կլինի, որ պարոն Մարուկյանը մտածի, թե ինքը ինչպիսին պետք է լինի։ Հայաստանի Հանրապետություն, օրաթերթ Լուսինե Մխիթարյան, երկու հարց ունեմ։ Առաջինը կապված քաղաքական օրենսդրական գրքի փոփոխության ժամանակ ինչպես միջխորհրդանական ընտրություններն էին նախատեսում, եք նաև ներգրավել արտախորհրդանական քաղաքական ուժերին, այսինքն ընդլայնված ձևով, որպեսզի մասնակցեն բոլոր քաղաքական ուժերը, եւ երկրորդը, երբ որ ծրագրի նախագծի քննարկման ժամանակ վարչապետը խոսեց, որ մշակվում են մեխանիզմներ, որպեսզի առանց մեղադրական դատավճրի ապօրինի ձեռբերված գույքը հնարավոր լինի վերադարձնել, այստեղ մեծ անելիք կա իրավական դաշտում, ինչպես եք դա տեսնում կարգավորին, որպեսի մարդու սեփականությունը ինքը չոտնահարվի, եւ չնայած ասված, որ այստեղ անմեղության կանխարգացը չի գործում, բայց ամեն դեպքում մարդու իրավունքներն էլ պաշտպանված լինեն, շնորհակալություն։ Այդ նախաձեռնությունը, վերջի ձեր ասած նախաձեռնությունը գալու է կառավարությունից, ես էլ առաջին անգամ այդ նիստի ժամանակ լսեցի այդ նախաձեռնության մասին, որքան հասկացա, իրավաբանները այդ հարցի վերաբերյալ ունեն տարաձայնություններ, բայց ես համաձայն եմ վարչապետի հետ, որ այս հարցում հանրային շահը գերակա է եւ յուրաքանչյուր պաշտոնյա պետք է բաց հայտարարագրի ներկայացնի իր ունեցվածքը, որպեսզի մենք կարողանանք իսկապես իրական հակակոռուպցիոն մեխանիզմներ գործադրենք, եւ այստեղ եթե նույնիսկ կա անձնական տվյալների վերաբերյալ ինչ որ քննարկում, ես միշտ կարծում եմ, որ կա գերակա շահ, եւ այդ գերակա շահը պետք է գերակա լինի։